Անցած տարում նույնը ընթացիկ նորոգումներ անցած փողոցներում այս տարի էլ աշխատանք կանելու։ Հին փոսալցված հատվածների կողքին էլի փոսեր են բացվել։ Շիրակացի Անի Թաղամաս Խրիմյան հայրիկ ու շարքը կարելի է շարունակել այն փողոցների, որտեղ ձյունն ու ասֆալտաշերտը միասին են վերանում։ Բացվող փոսերի հետ մակերեսներն էլ են մեծանում։ Իսկ փոսերում չհայտնվելու համար վարորդներից ջանք ու ներվեր է պահանջվում։ Մեքենաները ճարտում են Շիրակացին։ Ինչ խե՞։ Լավ չէ։ Ո՞նց է կերտելում, ինչ է փոսերից կփախցնենք։ Փոսերից կփախցնենք, փորձանք կուկա, ստրեշնուի կուկա բերեքս գելի։ Վատ է փոսքը չէ, չմավելի, վատ։ Ինչպես է կերտելում ասեմ։ Մի կեր, վտանգներից հազիվ կուսապել։ Ամեն վարգյան վտանգի առաջ ենք, ռիսկային ճանապարհ։ Գիշերը թոնանգը մարդիկ կալոսները կտրակցնեն, ինչ պիտեն են։ Փոսերը շատ են։ Հաբիլի չեն։ Փոսերը դες պալիգոնների վրա է շատ։ Դե չէ մնացածը նորմալ է։ 58 բավարշե ավիրված է։ Ձնհալից բացված փոսերն արդեն լայնացնում են շինարարները, խճով ծածկելու ասֆալտ լցնելու համար։ Տեխնիկան այժմ աշխատում է քաղաքի ինտենսիվ երթևեկությամբ հայտնի Անի Թաղամասի Պարուսևակ փողոցում։ 700 մետր երկարության փողոցի ամբողջ երկայնքով ու միակողմանի շինարարը դեռ փորում է։ Զուգահեռ Մովսես Խորենացի փողոցում փոսերում ասֆալտ են լցնում։ Ձմռանից հետո բացվել են մեծ քանակությամբ փոսեր, որոնք մեքենաների երթևեկության համար խոչընդոտ են հանդիսանում։ Ուրեմն առաջի աշխատանքները կատարվելու է երկու փուլով։ Ուրեմն առաջի փուլում ընդգրկված է հիմնականում մեծ այն փողոցների ցուցակը, որտեղ փոսերը ավելի շատ են։ Նախատեսած է 4.5 ֆրեզել հին ասֆալտը հանում ենք տեղից, կողքերը փիտում ենք, նոր ասֆալտը պատում։ Մովսես Խորենացի փողոցը 1700 մետր է ու ամբողջությամբ քայքայված։ Տեղական բյուջեի միջոցներով ինչ աշխատանքներ որ իրականացնում են, ժամանակավոր է։ Բնակոմունալի ավագ մասնակետը նշեց, որ փողոցը հիմնանորոգման ծրագրում է, բայց այս տարի էլ կապիտալ նորոգումներին չեն հասնի։ Հիմնանորոգման հետաձգման պատճառը մեկ այլ ուշացած ծրագիր է։ Հիմնանորոգում չի լինելու, քանի որ անցկացվելու է ճրագից, ծրագիր կա, որ պետք է ճրագից անցկացվի, դրանից հետո նոր հիմնանորոգման աշխատանքներ կլինեն։ Ընթացիկ նորոգումներից առաջ էլ Գարնան սկզբին կոմունալ բաժինը շատ փոսեր անցանելի է դարձրել, ընդամենը խոշոր խճով փոսերը փակելով, առանց կպչուն հավելումների։ Բարոնյան Խանջյան փողոցից Շառլ Անձնավորի հրապարակ գնացող ճանապարհին լցված խիճը մեքենաների անիվների տակ չի դիմացել։ Մեծ փոսերը մենք ժամանակարապես խճապատել ենք մեքենաների երթևեկությունը ապահովելու համար։ Արդյոք սա ելք է, որովհետև… Դա ելք չէ, որովհետև մեքենաների անիվների հետ շփվելիս այն դուրս է գալիս։ Դրա համար մենք աշխատում ենք, որպեսզի արագ կատարենք փոսալցման աշխատանքները։ Աշխատանքների արագ ընթացք ասվածը այս փուլում վերաբերում է 24 փողոցի, որի ցանկում են նաև Բարոնյան ու Խանջյանը։ Ընթացիկ նորոգվող երկու տասնյակից ավելի փողոցներում աշխատանքը մինչև չավարտվի, փոսալցումների հերթի սպասող մյուս 35 փողոցներում նորոգումներ չի սկսվի։ Դրանց համար նոր շինարարի մրցույթ է լինելու, որն էլ մեկ ամսից շուտ չի հայտարարվի։ Էլիզա Ֆրանգուլյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն